Իսկ գիտե՞ք, թե ինչով է խաղաղ իմ լռված օրը։ Երբ սելավները ձեռք ձեռքի բռնած հորդ անձրևի հետ տարափ են բերում, քամիներս նրանց բռնում շպրտում են ցած, դեպետն են նետում, գժվացնում նրան, նա էլ մզում է, մանր կաթիլներով ցրում է հեռու։ Երբ կայծակները մեզ կուրացնելով ամպրոպախառը որոտարով լցվում են տունս, ձորս բռնում է լույսերը նրանց, խփում լալվարին, արձագանք սարքում, լցնում գետի մեջ ու խլացնելով ուղարկում հեռու։ Երբ փոթորիկները գոռում գոչունով իրար թև անցած խուժում են տունս, ձորս նրանց բուռն է հավաքում մեկից, խփում ժայռերին, փշուր-փշուր անում, տալիս դեպետին, նա էլ տանում է ցողում դաշտերին։ Երբ արևն ամռան փորձում է խանձել ու հրդեհել իմ կանաչն անխոչ, անտառները ամուր գրկում են նրան, ստվերներ հյուսում ու քամուն տալով շաղ են փռում ափին որպես զովություն։ Այդպես է ձորս անվեհեր կանգնում պատերազմ եկած ոսոխի դիմաց։ Խաղաղությունը չեն մուրում մարդիկ, ոչ էլ ծնկում են թշնամու առաջ։ Պայքարել է պետք թիկունք թիկունքի, անահ կանգնելով տանդ սահմանին։ Զավո Սալավերդի։